Ողջույն, այսօր կգործենք այս գեղեցիկ նախշը, բավականին հեշտ է, կարող եք գործել մանկական յուբկաներ, կարող եք գործել ձեզ համար բլուզ ամառային, ժակետներ, ծովափնյա, ինչ-որ երկար լողազգեստի վրայի համար, սա մի փոքր հաստելով եմ գործել, բայց եթե բարակով գործեք, ավելի նուրբ կլինի։ Գործել եմ 50 գրամը 103 մետր, բամբակ և ակրիլ 50-50, և գործել եմ ես երրորդ համարով, այստեղ տալիսը, որ 3-4, գործվածքը բավականին հեշտ է, միայն առաջին շարքն է, որ պետք է ուշադիր լինեք, ես գրել եմ այստեղ, ինչպես պետք է անեք։ Ուրեմն, հավաքում եք ինչ-որ թիվ, օրինակ 36 եմ նշել, բաժանում 6-ի բաժանվող թիվ, օրինակ, հա, 36-ը, 6, հա, գումարած 2-ս, այստեղ ես նշել եմ, սա առաջին շարքն է, դուք 6-ի բաժանվող թիվը հավաքում եք, հետո գումարում եք 2-ս, և գումարում եք 4-ս, ինչի համար, 4-ն է սա, 1, 2, 3, 4, որպիսի սկսեք, և գումարում եք 4, օրինակ, այդպես, դե հիմա ես հավաքում եք 36 օղակ, օրինակ, գումարում եք 2, և գումարում եք 4, ընդամենը սա, գործել եմ երրորդ համարի հելունով, հավաքում ենք, կհավաքենք 18 օղակ, 2, 3, 4, 6, 7, 8, 9, 10, 18, գումարած 2-ը, 1, 2, և գումարած 4, 1, 2, 3, 4, հիմա, ինչպես ենք անում, այստեղից հաշվում ենք 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, և 9-րդին, գործում ենք սա, հաշվում ենք 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 և 9-րդին գործում ենք 1, 2, 1 օղակ և նույն անցքից 2 թելով սյուն։ Նախշը սա չի, սա միայն առաջին շարքն է, չնայած երկրորդ շարքն է, բավականին հեշտ է։ Մեկ օղակ ենք անում և հաշվում ենք 5 օղակ, 1, 2, 1, 2, 3, 4, 5 և 6-րդին, 6-րդին գործում ենք 1 թելով սյուն, նույն անցքից եվս 1-ը, 1 օղակ և 2 թելով սյուն։ Ահա։ Մի փոքր դժվար է առաջին շարքը, հետո արդեն բավականին հեշտ է, այստեղ արդեն պարզ երևում են գործվածքները, անկյունները այդքան բարդ չեն, սյանք հավաքեմ, կրկին 1 օղակ
Եվ հաշվում ենք 1, 2, 3, 4, 5 եւ 6-րդին մեկ, երկու, մեկ օղակ, մեկ և երկու, մեկ օղակ և այստեղ բարձրանում ենք 1, 2, 3, 4, 5, պտտեցնում ենք աշխատանքը և այս անցքում գործում ենք ոչ թելով սյուն։ Մեկ, երկու օղակ թելենք վերցնում և այս արանքից գործում ենք կրկին։ Մեկ, երկու, մեկ օղակ և նույն անցքից մեկ և երկու։ Շարունակում ենք մեկ, երկու օղակ այս անցքից իրարից բաժանվող այս մեկ օղակի միջով գործում ենք մեկ ոչ թելով սյուն, երկու օղակ թելենք վերցնում և այս անցքից գործում ենք 1, 2 թելով սյուն, 1 օղակ և կրկին 2 թելով սյուն։ Մեկ, 2 օղակ և այստեղից կրկին 1, 1, 2 օղակ և այս անցքից 1, 2, 1 օղակ, 1 և 2, կրկին 2 օղակ այստեղից, ընդհանրապես այսպես օդից, կրկին 1, 2 օղակ, և այստեղ 1 օղակ պետք է լիներ, նայք 1 օղակին վրա մենք արդեն գործել ենք սա, և հաջորդից գործում ենք 1 թելով սյուն։ Շարունակում ենք 1, 2, 3, 4 օղակ, սկսում ենք առաջին շարքից, պտտեցնում ենք աշխատանքը և այստեղից գործում 1, 2, 1 օղակ, կրկին 1, և երկու։ Այս սկիզբն է մի փոքր դժվար, եթե դուք սկսեք գոնե ռեզինկայից կամ ինչ-որ մեկ գործելուց, թե կուս միայն թելով սյուներից, արդեն մի քիչ ուրիշ կլինի, այստեղ էլ արդեն պետք է կարեք կրկին մեկ օղակ թելենք վերցնում և այստեղից կրկին արանքից գործում ենք 1, 2, 1 օղակ և նույն անցքից 1 և 2 թելով սյուն, 1 օղակ, 1, 2, 1 օղակ, 1, 2 և 1 օղակ,
Այստեղ երկու օղակեր, մեկ ոչ թելովսյուն, երկու օղակ։ Թելենք վերցնում եւ այստեղ հաշվում ենք 1 2 եւ այս երրորդի գործում ենք թելովսյուն։ Այսպես մենք գործում ենք մեկ առաջին շարքը, երկրորդ, առաջին, երկրորդ, առաջին, երկրորդ։ 1 2 3 4 5 Հիմա գործում ենք մեր երկրորդ շարքը։ Պտտեցնում ենք այստեղից, գործում ենք ոչ թելովսյուն, 1 2 օղակ եւ այս անցքից 1 2 1 օղակ 1 եւ 2 1 2 օղակ եւ այս անցքում նայեք իրենք պարզ երևում են այս անցքերը 1 ոչ թելովսյուն կրկին 1 2 օղակ շարունակում ենք այստեղից 1 օղակ 1 եւ 2 2 օղակ այս անցքից 1 ոչ թելովսյուն 2 օղակ եւ այս անցքից 1 2 1 օղակ 1 2 թելովսյուն։ Բավականին հեշտ է սա, անգամ այս թելով բավականին ինքը ճիշտ է հաստ է երևում, բայց գեղեցիկ մայկա կլինի, բլուզ, կարճաթև, օրինակ ամառային տոպեր։ 1 2 օղակ եւ այստեղից 1 2 օղակ եւ հենց անմիջապես կողքից այստեղ ունենք 1 2 եւ երրորդից 1 թելովսյուն։ Ահա, հիմա այստեղ ես մի փոքր նշեմ, որ տեսնեք 3 4 5 այստեղ փոքր թելովսյուն կրկին 1 2 օղակ, նույն գործողություն այստեղ 2 օղակ փոքր ոչ թելովսյուն 2 օղակ կրկին նույն գործողությունը 2 օղակ փոքր սյուն 1 2 օղակ եւ այստեղ կրկին 2 օղակ փոքր սյուն 2 օղակ եւ այստեղ բավականին հեշտ է եւ գեղեցիկ։ Նման գործվածքներ, եթե կհետաքրքրեն, մի քիչ շատ կտեղադրեմ, քանի որ դիմացա ամառը, թեկուզ օրինակ սա, եթե այսպես գործեք, թեկուզ երեխայի յուբկայի համար, միայն ընդհանեն ավելացնում եք այստեղ, ես երևի թե նման զգեստ կգործեմ երեխային։ Այստեղ եք ավելացնում, դե իհարկե արդեն գոտկատեղից պետք է ավելացնեք, հետո սկսում եք։ Ինչքան այս հատվածները քիչ անեք, այնքան ինքը կհավաքվի ու հետո կլայնանա։ Իսկ այսօր այսքանը։ Բակամ։